Lragir.am գրում է. Ինչ է կատարվում Ժնեւում. Մնացականյան-Մամեդյարով հանդիպմանը. Ժնեւում շարունակվում է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, որի առաջին մասը տեղի է ունեցել հունվարի 29-ին եւ տևել է մոտ 7 ժամ. Քանի ժամ կտևի հանդիպումը հունվարի 30-ին։ Արտգործնախարարների մակարդակի հանդիպումը որոշակիորեն ռեկորդային է, ինչով է պայմանավորված այդ հանգամանքը։ Պետք է ենթադրել, որ ռեկորդային ժամանակը խոսում է այն մասին, որ տեղի է ունենում կարևոր հարցերի շուրջ հանգամանալից քննարկում։ Ինչ հարցերի մասին է խոսքը, հարցը բնականաբար դա է։ Կարտացոլվի հնարավոր բովանդակությունը հանդիպմանը հաջորդող որևէ հայտարարության մեջ։ Պաշտոնական Երևանը բազմաթիվ անգամներ հայտարարում է, որ չի բանակցվում որևէ կոնկրետ փաստաթուղթ, որը վերաբերվում է հակամարտության կարգավորման որևէ տարբերակի։ Ավելին, Ժնևի արտգործնախարարների հանդիպումից առաջ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր մեծ ասուլիսում բարձրաձայնեց այն բովանդակությունը, որի շուրջ բանակցել է Սերժ Սարգսյանը, որը գործնականում Մադրիդյան սկզբունքներ կոչված փաստաթղթի շրջանակում է։ Նիկոլ Փաշինյանը այդ սկզբունքների հանդեպ վերաբերմունքը ազդարարել է 2019-ի մարտի 12-ին Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդի համատեխնիստում, դիմելով համանախագահներին և ազդարարելով, որ Երևանը չի բանակցի դրանց շուրջ, քանի դեռ չկա դրանց հստակ մեկնաբանությունը, որը թույլ չի տա կամայական գնահատական և մեկնաբանություն։ Արդյոք Ժնևում կարող է ծավալվել քննարկում դրա շուրջը, թե ինչ են մադրիդյան սկզբունքները, ինչ են դրանք ենթադրում միարժեքորեն, եթե այո, ապա ինչու է հիմա առաջացել այդ քննարկման անհրաժեշտությունը։ Հատկանշական է, որ Ժնևի հանդիպումը տեղի է ունենում Ադրբեջանում, խորհրդարանի ընտրության նախընտրական արշավին զուգահեռ։ Եթե ծավալվում է քննարկում այսպես կոչված մադրիդյան սկզբունքները հստակեցնելու շուրջը, ապա դա կարող է նշանակել, որ օրակարգում է որևէ բովանդակության շուրջ բանակցային գործընթաց սկսելու հարցը, որը էլ ավելի կսրի կողմերի դիրքային պայքարը ամեն մարուքի համար։ Երևանը, ինչպես հայտնի է, դրել է հստակ նշաձող, որ բովանդակային որևէ բանակցություն կարող է վարվել միայն Արցախի լիարժեք մասնակցությամբ։ Իր ասուլիսում Նիկոլ Փաշինյանը նաև դիմեց Արցախի նախագահի թեկնածուներին։ Նրանք իրենց դիրքորոշումը պիտի հայտնեն այսպես կոչված մադրիդյան սկզբունքների առնչությամբ։ Ժնևում նախարարների հանդիպմանը զուգահեռ Ալիևի հետ հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Մակրոնը։ Միաժամանակ Մակրոնը Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների հետ ամենամյա ընթրիքի ընթացքում հայտարարում է, որ Փարիզը Մինսկի խմբի համանախագահների կազմում Արցախի հարցի խաղաղ բանակցության երաշխավոր է։ Ինչ է խոսել Մակրոնն Ալիևի հետ։ Հայերի հետ հանդիպմանը հիշատակելով Ադրբեջանի խորհրդարանի ընտրությունը, նա ասել է, թե դա կարող է հույս առաջացնել, որ գարնանը կլինի առաջընթացի հնարավորություն։ Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը հուշում է կամ ակնարկ է Ադրբեջանի վարքագծում փոփոխության հույսի կամ սպասման մասին։ Ալիևը կփոխի ռազմական շանտաժի վարքագիծը, թե կփոխվի Ալիևը, որպեսզի հնարավոր լինի կարգավորման գործընթացը բերել առանց նախապայմանի խաղաղության շուրջ քննարկումների դաշտ և այդպես իրականացնել ստատուս քվոյի քաղաքական կառավարումը։ Ինչ է կատարվում Ժնևում, որտեղ ի դեպ 2017 թվականի հոկտեմբերին տեղի ունեցավ Սերժ Սարգսյանի և Իլհամ Ալիևի վերջին հանդիպումը։